Դեր Էլ-Զորը գրեթե ազատագրված է, իրականում կարող ենք այն արդեն ազատագրված համարել, դա ընդամենը ժամերի խնդիր է, հաջորդը Ռաքան է։ Սիրիայի հարցով ՄԱԿ-ի հատուկ բանագնաց Ստեֆան դե Միստուրան լավատեսորեն է տրամադրված, վերջապես Դաեշի ահաբեկիչները ստանում են մահացու հարվածներ, որոնցից վերջինը Ռաքայի ազատագրումն է լինելու։ Սակայն այդ ընթացքում հնարավոր են քաղաքացիական անձանց մեծ կորուստներ։ ՄԱԿ-ը հիշեցնում է, որ Դեր Էլ-Զորի շրջանում Սիրիայի արևելքում բնակվում է 1 միլիոնից ավելի մարդ։ Շրջանի հարուստ նավթային պաշարները նաև վկայում են, որ Դաեշի ահաբեկիչներն ամեն կերպ փորձելու պահպանել այդ տարածքները։ Արդեն իսկ Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորումը իր վերահսկողության տակ գտնվող տարածքներում ընդհանուր զորակոչ է հայտարարել։ ՄԱԿ-ի հատուկ բանագնացի խոսքով Սիրիայում տարածքի ազատագրումը ահաբեկիչներից միաժամանակ ազդանշան է Սիրիայի իշխանությունների ընդդիմության և բոլոր ներգրավված կողմերի համար, որ ժամանակն է բանակցելու։ Կարող եմ հաստատել, որ մենք նախատեսում ենք լուրջ բանակցություններ անցկացնել հոկտեմբերին իշխանությունների և ընդդիմության միջև։ Հույս ունեմ այդ ընթացքում մեզ կհաջողվի ընդհանուր գործնական մոտեցում մշակել։ Դե Միստուրայի խոսքով մինչ հիմնական բանակցությունների սկիզբը Սիրիայում ներգրաված բոլոր կողմերը հնարավորություն կունենան նախնական քննարկումներ անցկացնել Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նստաշրջանի ընթացքում։ Ռազմական հաղթանակի հեռանկարն արդեն երևում է, սակայն դրան պետք է հետևի մարդասիրական և քաղաքական լուրջ գործընթաց, հիշեցնում է ՄԱԿ-ի բանագնացը։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։